Parevte sireli hayrena gitsner. Aysorva zegutsman nüte hayren lezun yev miasnagan aşharhapar kragan hayren ni gveraperi yev im voro yev gnochs voroshuma te inchu hamar hayren lezvi yev hayren tastiyarakçutyan nvirvetsank. Ուրեմն հետադարձ ագնարգով սկսիմ որոշ տեղեկություններ տամ։ Ես ուսանած եմ Մուրադ Ռաֆայելյան վարժարան, Վենետիկի մեջ Մխիթարյաններու դնորենության ներքո, այդ վարժարանը հիմնած են երկու մեծահարուստ բարսկաստանեն նոր չուայեն մեկնած վաճառականներ, որ Հնդկաստանի մեջ վաճառականություն գնային, եւ ասում կարդացած են Հռոմի պատմությունը, եւ ատ վեց հադորյա Ռոլանդին պատմության քիրքը իրենց վրա մեծ աստեցություն գործած է, ավելի ճիշտ Ռաֆայել Ղարիմյանին։ Ուրեմն մտածած է, որ այդ քիրքը հիմնական պետք է լա հայ երդասարտին կամ ուսանողին դաստիարակչության համար։ Ուստի առաջարկած է, ով որ կթարգմանի այդ վեցհադորյան հայերենի, ինքը անոնց մեծ գումար կդրամատրե, որպեսզի դպրոցը հաստատի հայ աշակերտներու համար, որպեսզի ծրիորեն տաստիարակվի։ Վիեննայի Մխիթարյանները հանցնարած են, բայց առաջին և երկրորդ հադորը չավարտած արդեն քորձը գիսացած է։ Ռաֆայել Ղարիմյանը ինքը դիմաց է կամ Վենետիկի Մխիթարյանները իրան դիմաց են, վերջը Վենետիկի Մխիթարյանները հանցն առած են եւ թարգմանած են ատ պատմության, հռոմեական պատմության քիրք։ Մխիթարյաններու դրամատրած է խոշոր գումար Լոնդոնի դրամատան մեջ եւ ատ գումարով իրեն քնած են Բալատմա, Պադովայի մեջ, Վենետիկեն մոտավորապես 25 կիլոմետր հեռավորության վրա։ Մուրադ Ռաֆայելյան վարժարանը հիմնված է 1843-ին։ Մի քանի տարի ու մնալ են ետքը իր պեսանալ Սամուել թբրոց հիմնել դված է անալ Պադովայի մեջ, որ վերջը դեղափոխված է Ֆրանսա։ Ուրեմն Մուրադ Ռաֆայելյան վարժարանը Պադովային դեղափոխված է Վենետիկ, երբ որ Գրան Կանալի վրա խոշոր բալադմը ծախուտրված է։ Մղտարյանները քնած են զայն, բայց քանի որ դարածքը թաշտը փոքր եղած է, ադի վաճառած են եւ վերջը քնած են Այքար մինի գոչված մասի մեջ հսկայական բալադմը 1700 վերջերի շինված եւ խոշոր բարդեզով եւ թաշտով, որպես աշակերտները ոտնակունդ կարենան խաղալ։ Ուրեմն Թանիել Վարժյանը ուսանած է Մգրդիչ Բեշիկտաշլյանը, Արփիար Արփիարյանը եւ շատ երևելի անցիկ ատ վարժարանի մեջ։ Ուրեմն ես հալ հոնդեղ ուսանած եմ, հիմք ունենալով ասկային ոգի։ Ուրեմն աշակերտները, որ ասկային ոգի ունեին, Ալիշանի բոլոր քիրքերը կգարտային,
Ծաղկակա գոչված շարանը հայ հեղինակներու ծայրեցարգարտայինք եւ գասմունքեինք։ Ուրեմն մեր մեջը հիմնավորված էր, որ ծառայենք ազգին։ Ես վերջը երկու ընդդորություն ունեի, մեկը բժշկություն կամ հետևիլ հայագիտության, Թանիել Վարժանի հետքերով երթական Բելգիկա հայագիտ ընկերային գիտություններու հետևելու եւ հայագիտության անգեյետք երթալի բանան Բերուդի մեջ հիմնվելիք ջեմարանի դեշ դնորեն ալլա։ Ամախիթարյան դեսուչս խորուրդ տվավ, որ եթե Բարոնյանի պես վերջես ուզեր ունենալ, եղի բժիշկ, թիրքի հասնելին ետքը ազգային գործունեություն կատարել։ Հարցում ասեր, Հակոբ Բարոնյան, երբ որ մերավ, իր քրբաններու մեջ ինչ գտնվեցավ, մեկ քրբանի մեջ չորցած կտոր մահաց, մյուս քրբանի մեջ շերտը սող, ուրեմն իր սնունդը հացն ու սող էր։ Ուրեմն ես ընդրեցի բժշկություն, ավարտեցի, վերջի եղա ուսանողներու միության ադենաբետ, երևելի անցիկ, ես Հռոմ ուսանած եմ, երևելի անցիկ որգուկային Հռոմ, ազգային երևելի մարդիկ, անոնց գնգերակցեի, որովհետև բացի բժշկությունը խորացած էի միջազգային արվեստի, գեղարվեստի, նկարչության, եկեղեցիներու եւ բալատներու ճարտարապետության մեջ, ուստի ծրիորեն զբոսաշրջության առաջնորդի կամ վարիչի բաշտոն գվարեի։ Միաժամանակ քրիչս բավական սուր էր, հայկական նյութերու մեջ հոդվածներ գքրեի հոդվածի մեջ։ Ամուսնացա Հռոմի մեջ, մեր բսակը եղավ Վատիկանի մեջ, Վենետիկեն ղրգված վարդապետի միջոցով, հայկական ձեսով, եւ հաստատվեցանք Ամերիկա, նախ Նյու Յորք եւ վերջը Թենեսի, Տենեսի համալսարանի սրտապանության դնորենն էի, վերջը Գլենդել հաստատվեցա։ Ազգային ոգին վերազարտնեցավ, գքրեի բանաստեղծություններ, հոդվածներ, նավասարդ քրական եւ ազգային ուղղություն ունեցող թերթի խմբագրության կազմի մեջ էի եւ ելույթներ գունայի ազգային հարցերու մասին։ 10 տարի առաջ թիրքերու հասնելու ետքը Հայաստանի բավական օգնեցի եւ երևելի անցիկ իմ թարմանադունը զգուկային, երբ որ Լոս Անջելեսի շրջանային սրդային հարցեր ունենի, գրչանայի օգտակարում բան։ Շատերու գյանքը բրգացեմ եւ որոշ դիրք ունեի քաղուտի մեջ։ 10 տարի առաջ կնոջս հետ նստեցանք եւ որոշեցինք, քանի որ զավակ ես չէի ուզեցած ունենալ, մեր վերջնական նպատակը ինչ է։ Եթե ազգին ծառայել է, մնացած մեր կյանքը ինչ ուղղություն պիտի ունենա։ Ուրեմն դիգինս որոշեց իր
Քրդինքով շահած գումարը դրամատրել Իրանահայ միության ունեին լավ գետրոնը երեք քարգանի բալադի գերբարանքով որտեղը ասկային հանդիպումներ ելույթներ եւ այլն գլային քաղուտային Թջվար թրության մեջ էր դնդեսաբես սնանգության հասած, աջուրտով պիտի ծախվեր, դիգինս ամբողջությամ ծախսերը փակեց, և ադգետրոնը գոչվեցավ իրականության մեջ հայկական հայ Լոս Անջելեսի Հայկական գետրոն։ Բայց քանի որ բարսկահայերը ծերնարգը հրած էին, շինարարության մեծ զողություններ հրած էին, ես հադենավետն է, որ ես շեցի, որ շենքը գոչվի Իրանահայի միջում։ Եվ Լուդովիկա և Հակոբ Այնթաբյան գրթական եւ մշակութային գետրոն ներգայիս ապես կրված է շենքի վրա ուրեմն իմ նպատակս ինչ էր որ հայ քաղուտը գող կողքի բերել վերածվի արևելահայ արևմտահայի հայի հարցը իրանահայի բերուդահայի դարբերությունը ուստի ցերնարգներ սկսի կազմագերբել, որ աս հատվածական դարբերությունները աստիճանապար վերածվին և արևելահայն ու արևմտահայը սկսի ընդելուզվիլ, ավելի հարազատ դառնա, որովհետև քաղուտի մեջ այդպես էր, որ Լիբանանահայ է, Գանսուրի հայ է, որևէ ցերնակ որն էլ բարսկահայերի չէին ներդար։ Հայաստանի նարդակաղթողներուն գեսը Լիբանանահայ հայերու գազմագերբած ցերնակներուն երթային, գեսը չէին ներդար։ Ուրեմն ուզեցի ազ հերավորությունը վերացնել։ Երբ որ Փաշինյանը ընդրվեցավ, հա, Հայաստանի վարչապետ, շնորհակալական նամակ կգրեցի որպես ադենաբեդ, որ գրգվի, թե չպարտապար միության հոգապարծուներու խորհուրդը, Հարարգություն հրավ, թե արևմտահայերը են քրված։ Եվ քանի որ միությունը իրանահայ է, կարելի չէ արևմտահայերենով պաշտոնական նամակ գրվի։ Ասի իմ համոզումիս վրա մեծ հարված էր։ Եվ անգի հետքը աստիճանապար թե եմ մենք մեծ գումար ներդրած էինք, հրաժարեցա վարչական հանդիպումներուն և ամբողջովին գաբս կդրեցի։ Աս պատճառ դարձավ, որպեսի ասկային ուղղությունը շտկեմ, ինչս էլ է ասկային ուղղությունը։ Այսինքն հայերս պետք է ունենանք մեկ լեզու և մեկ ուղղակրություն, որպեսի նման հարցել չծագի նսվիրքի մեջ, որ բարսկահայմը չսե արևմտահային, որ արևմտահայերեն նամակ չես կնաղրգել պաշտոնապես, ուրիշ օրինակ մը բերեմ։
Los Angeles-ի մեջ հայկական դպրոցներ կան։ Այդ դպրոցներում մեջ հայերին երբ որ գտասավանդեն, դասարանի աշխարհագրությունը կպաշտպանվի երեք մասի. Հայաստանյան, բարսկահայ և միջին արևելյան, սյուրյալի պանանյան։ Այսինքն հայ աշագերտը արդե երբեք մի գենտարգվի հայերենի դասարանի մեջ։ Իրարու հետ նստած հայերեն չեն սորվիր։ Հատվածական առանցին առանցին։ Ուրեմն մտքիս մեջ թրած էի, որ հայերեն լեզվի հարցը պիտի լուծենք։ Միաժամանակ որոշած էի 10 տարի առաջ, որ հայկական հողային հարցերը պետք է լուծվի։ Արաբաբյանը, երբ որ սկսավ խորանալ Ուլսինյան իրավարար ոչինի մեջ, կհետևի իր հրադարագություններուն և վերջի մեկ տարվա ընթացքին իրեն հետ կգործակցեինք, որպեսզի Ուլսինյան իրավարար ոչիրը միջազգային թատրոն տանինք։ Մոդարոյս 10 տարի առաջ, որ դիգինը սատ Քումարը հատկացուց, այսպես կոչված Իրանահայ միության շենքին, ես ալ որոշեցի, որ գործունեությունը ստանիմ Հայաստանի մեջ։ Արդեն որոշած էինք, որ Հայաստան հաստատվինք։ Ուրեմն ծանազան դպրոցներ այցելելի ետքը որոշեցինք Ավանի 87-րդ դպրոցը, որ երկրաշարժե վնասված էր, վերագարուցել և անվանագոչվեցա մեր անունով։ Հակոբ և Լուդովիկը Այնթաբլյան 87-րդ դպրոց։ Նպատակ ինչու համար ուզեցի դպրոց, որպեսի Հայաստանի դպրոցական աշակերտները արևմտահայերեն սորվին, ըստ բյուրքի պատմությունը սորվին, քրափարը ավելի զորաներ իրենց մեջ, ավելի ազգայնական ոգին թարբնվի իրենց հոգիներում մեջ, որպեսի լավ մարդ ըլլալ է, ավելի ըլլան լավ հայ մարդ։ Այս գործունեություններուն հետ միաժամանակ, քանի որ Հայաստանի մեջ գար օդարապանությունը, այսինքն օդար բարերու գործադության մոլությունը, դիգալա ցուցադրական, հոգեպանական կամ այլ պատճառներով Հայաստանի հայերենի մեջ 29,640 հատ օդար անհարգի բարեր կան։ Ադոր համար պատրաստեցինք պրոֆեսոր Սարգսյանի հետ ազ բառարանը 1800 բառ, որ կգոչվի անհարգի հաջողակի գործածվող օդար բարերու հայերեն համարժեքներու բառարան։ Ինչու անհարգի? Որովհետև այդ բարերը հայերենի մեջ ունինք, սակայն չեն գործածեր։ Կոնսեպտ, կոնկրետ, պրոսես, սենսացիոն, էմոցիոնալ, պլուս, մինուս, աս բարերուն համարժեք հայերեն բարերը ունինք բառարաններու մեջ, բայց չեն գործածեր։ Երբ որ չգործածես բառը, ի՞նչ կլա։ Գտաղվի բառարանի մեջ,
հաջորդ ծերունը չի կործածեր, ինչպես որ հիմա արին, հիվանդանոց պարը չեն կործածեր, գցեն հոսպիտալ, հիվանդանոց պարը չեն կործածեր, գցեն պացիենտ։ Ուրեմն, որպեսզի այս հարցերը վերջնականապես լուծվի, և Հայաստան ներքաղտած հայրենաթարցներուն ու զավակներուն չբարդավորվի արևելահայերեն եվապեղանական ուղղակրությունը, պրոֆեսոր Սարգսյանի հետ, որուն հետ կվարենք 5 տարի է և գողովանավոր եմած ծրագիրը, մեր խոսքը մեր լեզուն Լոս Անջելեսի US Armenia հերադեսիլով, որոշեցինք, որ հայերեն լեզվի հարցը պետք է լուծվի, պետք է ունենանք միասնական աշխարհափառ քրական հայերեն, որպեսի իրագործվի, դարի մեն ավելի, որ Հայաստան հաստատված են, կազմեցինք հանցնախումբ, 7 հոգի է փաղացած հայակետներու կողմը, որոնք մաս մը Հայաստանեն են, մաս Լիբանան, մաս մը Վենետիկ են, մաս մը Փարիզ են, և 3 ամիս է կաշխատինք ազգ ուղղությամբ, այսինքն ինչ կնենք, կրապարի վրա հիմնված աշխարհափառ հայ արևմտահայերեն և աշխարհափառ արևելահայերեն կպաղտադենք, անոր մոտ է կրապարին ատ կընտրենք։ Հիմա հարցում եղած է ինձի, թե երբ պիտի իրագործվի։ Մինչև Թեք դեմպեր քերականության քիրքը հրադարակենք։ Քերականության քիրքը հրադարակելին ետքը համաժողով կկազմակերպենք Երևանի մեջ, մտավորականները կհրավրենք, առարգություն ունին, ատ եթե ընդունելի ենք ընդունիք։ Միաժամանակ գմոդենանք Հայաստանի գրթության և գիտության նախարարության, եթե իրենք հանցնարին ատ քերականությունը հիմք ընդունին և դպրոցներու մեջ տարածեն, շատ լավ։ Եթե չընդունին, պիտի սպասենք հաջորդ վարչագարկին, որ ավելի ազգայնական թեկում ունենա, և անոնց միջոցով դպրոցներու մեջ սկսին կործածել միասնական աշխարհափառ քրական հայերեն։ Քրականի վրա գշեշտեմ, որովհետև փերանացի գամփանավոր հայերենը գրնան շարունակել։ Հիմա ազ հայերենը, արևելահայերենը և արևմտահայերենը պիտի արմադախի լինի, ոչ։ Ով որ գուզե, կշարունակի արևելահայերեն նույն ուղղակրությունը, եթե գուզե, բայց դպրոցներու մեջ և պաշտոնական լեզուն պիտի ըլլա մեկ, միասնական աշխարհափառ քրական հայերեն, որպեսի գրթվող հայը միասնական հոգեբանություն ունենա, սպիրքի մեջ, դպրոցներու մեջ աս միասնական հայերենը թասավանդվի, որ աշակերտությունը երկուքի երեքի չփաժնվի, նոր լեզու չենք հնարեր, եղած գառնենք, միացուլենք, որպեսի ազգային ամբողջությունը լա։ Ներկայիս արևելահայերենը, արևմտահայերենը, թասական ուղղակրությունը և ապեղանական ուղղակրությունը խտրականություն կդարածե հայության մեջ, գուզենք այդ վերացնել, որպեսի ապակային, և որ մեր բաբենական հողերուն դիրենք, հոնդեղը կործածվի մեկ լեզու և մեկ ուղղակրություն,
Ասկային հոգեբանությունը գփոխվի։ Միասնական հոգին գդարածվի աշակերտներու մեջ եւ գրթված անձերու մեջ։ Միասնական հոգի է, որ պիտի պայքարինք մեր ասպես կոչված հարևան ցեղախումբերուն, որոնց նպատակը Հայաստանի գոյությունը վերացնելն է։ Ադեմբեր նպատակը։ Աս նպատակին համարը պրոֆեսոր Սարգսյանի հետ գազմենք Պարարանը, հայերեն Պարարանը, արդի հայերենի համաբարփակ Պարարան, որում մեջ երահադոր Պարարան միտիլա մոտավորվեց 125,000 հայերեն բարեր, Պարարանի մեջ օդար բարերը միտի վերացված են ամբողջովին, նոր բարեր ալավել ծուծած ենք, գլխավոր նպատակը ան է, հայերս պետք է դիրենք մեր բաբենական հողերում, հայերս պետք է ունենանք մեկ լեզու, մեկ հողագրություն, մեկ հայրենիքի մեջ, որպեսզի հայությունը ըսպիրկի և Հայաստանի, այլևս արևելահայ, արևմտահայ գոչումներեն բացի ուղղություն չունենան։ Ունենան մեկ հայրենիք, մեկ լեզու, մեկ հողագրություն, ասե մեր նպատակը։ Ցդեցություն, կանտիվինք հաջորդ անգամ։